Արցախում ժամը 18-ն է։ Եթերում Արցախ լրատվականի հիմնական թողարկումն է։ Ստեփանակերտն է խոսում հանրային ռադիոյի ուղիղ եթերում Արցախ լրատվականի դեկտեմբերի 30-ի հիմնական թողարկումն է տաղավարում Մարգարիտ Աղուշունցը բարի երեկո այս թողարկմանը լսեք։ Պատերազմյան երկրում ամենայն պատասխանատվությամբ է աշխատում ներքին գործերի նախարարությունը, իրականացնելով հասարակության և պետության շահերի պաշտպանությունը հակաիրավական ոտնձգություններից։ Արցախի հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանությունը ամփոփել է տարին։ Փորձենք լուծել բոլոր այն խնդիրները, որոնք առկա են Արտաքին օրակարգում, Արտաքին միջավայրում մենք շատ լուրջ խնդիրներ ունեցանք և շարունակում ենք ունենալ 2000 Հայաստանի Հանրապետության կառավարությունը գումարել է հերթական նիստը։ Նույնիսկ եթե կոնֆլիկտի մասնակցող երկրին նրանք զենք են մատակարարում, ապա դա չի նշանակում և չպետք է նշանակի, որ նրանք նաև ինչ-որ մասնակցություն պետք է ունենան այդ կոնֆլիկտ։ Իսրայելի դատարանը գործ է հարուցել Արցախում հայկական դիրքերի դեմ ԱԹՍ կիրառած իսրայելական ընկերության դեմ։ Այս և այլ թեմաների մասին մանրամասն Արցախ լրատվականի առաջիկա րոպեներին։ Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից հայտնում են, որ ադրբեջանական զանգվածային լրատվամիջոցներով տարածվող լուրերը իբր Պաշտպանության բանակի ստորաբաժանումների կողմից դեկտեմբերի 29-ին կրակ է արձակվել ադրբեջանական Բաքսել ընկերության աշխատակիցների ուղղությամբ և որի արդյունքում իբր վիրավորում է ստացել մեկ ադրբեջանցի, բացարձակ սուտ է և հանդիսանում է հերթական ապատեղեկատվությունը։ Հունգարիայի կառավարության միջնորդությամբ 5 հայ ռազմագերի է վերադարձել հայրենիք։ Այս մասին հայտնել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության խոսնակը Վահան Հունանյանը։ Հայաստան վերադարձած ռազմագերիներն են Սարգիս Աբրահամյանը Արթուրի, Արման Խաչատրյան Վաչագանի, Վահե Աղաջանյան Սասունի, Սուրեն Խաչատրյան Լովայի, Արամ Ավետյան Արտյոմի։ Նրանք նոյեմբերի 16-ին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում գերեվարված զինծառայողներն են։ Բաքվից Հայաստան վերադարձած 5 զինծառայողից մեկը ձերբակալվել է, մյուս 4-ը հարցաքնվել քրեական գործի շրջանակում, հայտնում են Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեից։ Քնչական կոմիտեի մամուլի խոսնակ Վարդան Թադևոսյանը առաջին լուրերին հայտնել է, որ զինծառայողին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվացի համաձայն մարտական հերթապահություն կամ մարտական ծառայություն կրելու կանոնները խախտելը, որն առաջացրել է ծանր հետևանքներ։ ԱՄՆ-ն ողջունում է Ադրբեջանի կողմից 5 հայ զինծառայողների վերադարձը։ Այս մասին նշված է Պետքարտուղարության Եվրոպայի և Եվրասիայի հարցերով բյուրոյի Թվիթերի պաշտոնական միկրոբլոգում։ Կոչ են քանում շուտափույթ ազատ արձակել մնացած բոլոր պահվող անձանց, իրականացնել աճյունների փոխանակում և անհետ կորածների հաշվառում։ Մենք ընդգծում ենք միջազգային պարտավորություններին համապատասխան պահվող անձանց նկատմամբ մարդասիրական վերաբերմունքի կարևորությունը, նշված է գրառման մեջ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները դեկտեմբերին երկրորդ անգամ այցելել են գերեվարված և Ադրբեջանում պահվող անձանց։ Տեսակցության ընթացքում կոմիտեի ներկայացուցիչները ծանոթացել են նրանց պահման պայմաններին, տեղեկացել առողջական վիճակի մասին, օգնել են կապ հաստատել ընտանիքի անդամների հետ։ Այս մասին հանրայինի առաջին լրատվականի հետ զրույցում հայտնել է Հայաստանում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության հաղորդակցման ծրագրերի ղեկավար Զարա Ամատունին։ Նպատակը այն է, որպեսզի հաճախականությունը մենք պահպանենք հնարավորինս բարբերական, և եթե տոներով պայմանավորված կարող է լինել որոշակի դադար, մենք կարողանանք կազմակերպել դա նաև, այդպես կարելի ասել, արտահերթ։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ 10 ռազմագերի դեկտեմբերի 19-ին վերադարձավ հայրենիք, մինչև վերադառնալը Կարմիր խաչի ներկայացուցիչներն այցելել էին նաև նրանց։ Եվրադատարանում գերիների շահերի ներկայացուցիչ Արտակ Զեյնալյանի խոսքով Ադրբեջանում հաստատված գերիների թիվը այս պահին 35-ն է։ 44-օրյա պատերազմի ժամանակ գերեվարվածներից 35 հոգի դեռևս պահվում է իրենց մոտ։ Դա այն թիվն է, որի շուրջ վեճ չկա, որ այո, այդ անձինք իրենց մոտ են։ Գիտեք, մենք ունենք բազմաթիվ մի քանի տասնյակ գործեր, որոնցով բավարար ապացույցներ կան ողջամիտ եզրահանգման հանգելու համար, որ այդ անձինք ինչ-որ մի պահի ողջ վիճակում գտնվել են Ադրբեջանի գործակալների իրավազորության ներքո։
Եվս 80 անձի վերաբերյալ կան ապացույցներ, որ նրանք երևարվել են 44-օրյա պատերազմի ժամանակ, բայց հստակ չէ, հետագայում նրանք ինչ ճակատագրի են արժանացել։ Արտակ Զենյալյանը չի բացառում, որ կարող են լինել գերեվարված ինձարայողներ, որոնց գերության փաստը Ադրբեջանը թաքցնում է։ Հակառակորդի նախարարձակ գործողության հետևանքով հաշմանդամ ճանաչված նախկին զինծառայողներին կնշանակվի ամսական 36,000 դրամի չափով պարգևավճար, որոշումը ընդունվել է Հայաստանի Հանրապետության կառավարության այսօրվա նիստում, որը վարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նիստի ընթացքում վարչապետ Փաշինյանը անդրադարձել է տարբեր ոլորտներում առկա խնդիրներին։ Նա նշել է, որ Հայաստանը մանավանդ արտաքին միջավայրում է շատ լուրջ խնդիրներ շարունակում ունենալ։ Նիկոլ Փաշինյանի խոսքով 2021 թվականը հետպատերազմի հետևանքների արտահայտման տարի էր ու լուրջ ջանքեր էր պահանջվել, որպեսզի կառավարությունը Հայաստանում ու նրա շուրջ իրավիճակը կարողանա պահել կառավարելի։ Ցավոք սրտի 2021 թվականի մեկնարկին մենք հենց այդպիսի խնդիր ունեինք, ինչը բնականաբար չենք ցանկանա, որ այդպիսի օրակարգ ունենայինք, բայց նաև այդպիսիներ իրողությունը և պետական կառավարման համակարգից շատ մեծ ջանքեր պահանջվեցին, որպեսզի մենք կարողանանք ըստ էության անցնցում հաղթահարել ներքին իրադրության բերումով 2021 թվականը արտաքին միջավայրում մենք շատ լուրջ խնդիրներ ունեցանք և շահոնակում ենք ունենալ 2021 թվականի մայիսից սկսած Սոտխոզնավար հատվածում ադրբեջանական զինված ուժերի ներխուժման փաստը, դրանից բխող հետևանքները, նաև նոյեմբերի 16-ի տեղի ունեցած միջադեպը, էլ ավելի են ընդգծում անվտանգային միջավայրում մեր ունեցած խնդիրները, Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է կառավարության 2022 թվականի անալիքներին։ Մենք պետք է կարողանանք հասունացնել մի այնպիսի գործընթաց, որը կարողանանք ի վերջո արձանագրել իրավիճակը եւ մեր հրճակած Հայաստանի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու օրակարգը հասցնել լրումին, ասել է վարչապետը։ Մեր այսօրվա հիմնական ուղերձը պարզ է, որ ետպատերազմյան օրակարգը և հետևանքները դեռ իրենց երկարեն զգացնել տալու և մենք պետք է քայլ առ քայլ հետևողականորեն հաղթահարենք այդ վիճակը և փորձենք լուծել բոլոր այն խնդիրները, որոնք առկա են արտաքին օրակարգում։ Ընդ որում իմ համոզմունքը հետևյալն է, և նաև վերլուծելով մեր անցած շրջանի պատմությունը, այնուամենայնիվ մենք պետք է մեզնից կախված հնարավորը անենք լուծումների գնալու համար։ Մենք պետք է մեզնից հնարավոր ամենը անենք, որպեսզի հաջորդ սերունդներին և հաջորդ կառավարություններին ոչ թե շարունակաբար բարդացող պրոբլեմներ ժառանգենք, այլ ժառանգենք կայուն իրավիճակ, արձանագրված, ամրագրված իրավիճակ, ինչը առանցքային նախապայման է երկրի հետագա բնականոն զարգացումը ապահովելու համար։ Կառավարության անդամները ներկայացրել են 2021 թվականի պետական բյուջեի եկամուտների ու ծախսերի, աշխատատեղերի, կորոնավիրուսի դեմ պայքարի, ինչպես նաև ճանապարհաշինական աշխատանքների ցուցանիշները։ Նույնականացման քարտ չունեցող քաղաքացիներին Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր կտրամադրվի 2 տարի վավերականության ժամկետով, անդրադառնալով որոշմանը Նիկոլ Փաշինյանը նշել է, որ այն կնպաստի Հայաստանի Հանրապետության տեխնոլոգիական առաջընթացի ապահովմանը։ Կառավարության ղեկավարը նշել է, որ 2022 թվականի անելիքների մասին ավելի մանրամասն կխոսեն 2022 թվականի կառավարության առաջին նիստում։ Անցանկալի արտակարգ պատահարներից ու դեպքերից խուսափելու, ինչպես նաև վերլուծելով վերջին շրջանում Հանրապետությունում արձանագրված հրդեհները, արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը Արցախի Հանրապետության քաղաքացիներին հորդորում է խստագույնս պահպանել հակահրդեհային անվտանգության կանոնները, հատկապես երեխաներին զերծ պահել զանազան ճայթուրքների, պայթուցիկ սարքերի և պետարդների օգտագործումից, ինչի հետևանքով ցավոք յուրաքանչյուր տարի արձանագրվում են դժբախտ դեպքեր երեխաների ձերքերի մեջ պայթուցիկների պայթելու և հրդեհների առաջացման պատճառով, ասված է Արցախի Հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայության հաղորդագրությունում։ 2021 թվականը ավարտին ներքին գործերի նախարարությունը ամփոփել է տարվա աշխատանքները։ Նախարարության տարվա ամփոփագիրը տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Հունան Թադևոսյանն է ներկայացնում։
Amur petakanutyun unenalu gortsum yurakanchur anhatu karuts petke unena ir hstakanelikh. Yurakanchur volortum hajoghutyuneri grantsum nughakioren kapvats e hanrapetutyan yev mer berakutyan kyanqi barelavman het. Het paterazmyan yerkrum amenayn patasxanatutyanbe ashxatum nerkin gortseri nakhararutyuna irakanatsnelov hazarakutyan yev petutyan shaheri pashpanutyuna hakairavakan votontsuktsyunerits yev ir liazorutyuneri sahmannerum napastum orinakanutyan yev iravakarki pahpanmana. 2021 թվականի կատարված աշխատանքը ոստիկանությունում ամփոփում են բավարար արդյունքներով։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից սկսած Արցախի Հանրապետության ոստիկանությունը իր գործունեությունը իրականացնում է գերծանրաբեռնված պայմաններով։ Սկսած ռազմական գործողությունների մասնակցությունից մինչև հասարակական կարգի պահպանություն և հասարակական անվտանգության ապահովման գործառույթներ։ Բացի այդ, 2021 թվականի ներքին գործերի նախարարության ստեղծման հետ կապված իրականացվել մի շարք բարեփոխումներ ու ներքին անվտանգության ապահովման մակարդակի բարձրացման խնդիր։ Եվ այս ամենի հետ պատերազմի ընթացքում և դրանից հետո կատարված հանցագործությունների հայտնաբերման և բացահայտման աշխատանքներ։ Որպեսզի ավելի պարզ լինի, ինչ աշխատանքների մասին է խոսքը, կարող եմ նշել մեկ թիվ. 2020 թվականի համեմատ հանցագործությունների թիվը վարույթում գտնվող քրեական գործերով և նյութերով աճել է 850-ով։ Եվ այս պարագայում ոստիկանության համակարգը մեծ պատասխանատվությամբ ու պատվով է կատարել իր առջև դրված խնդիրները։ Ամբողջ տարվա ընթացքում ոստիկանության մարտուն ու շրջանային բաժնի ծառայողներն աշխատել են գրեթե առանց հանգստի, նշանակետում պատերազմի ընթացքում և դրանից հետո գրանցված հանցագործությունների բացահայտումներ։ Դժվար տարի էր, ասում է ոստիկանության շրջանային բաժնի պատասխանատուն, բայց դա չի վհատեցնում, անբացահայտ հանցագործություն չի մնալու։ Հաշվի առնելով, որ պատերազմական իրավիճակը պայմանավորված գրեթե շրջանի գյուղերի կեսից ավելին արդեն սահմանամերձ բնակավայր էր, որպեսզի ուրեմն մեր ժողովուրդը իրենց ավելի ապահով զգան, նաև հիմնական ուշադրությունը կենտրոնացված է այդ սահմանամերձ բնակավայրերի բնակչության անվտանգության ապահովմանը։ Թաղավարտ, կարմիր շուկա, Մաշկալաշեն և մնացած սահմանամերձ գյուղերում իրականացվում է 24-ժամյա ծառայություն, մասնավորապես դպրոցներում սահմանամերձ ամեն օր պարտադիր ոստիկանության ծառայողների ներկայանում մինչև ուսումնական պրոցեսի ավարտը։ Հանցագործությունների որոշակի աճ իհարկե արձանագրվել է, իրավապահները դա պայմանավորում են 2020 թվականի ռազմական գործողությունների հետ, բնակչության հետ տարվող բացատրական աշխատանքներն արդյունք են տալիս, որոշ հանցատեսակների նվազման միտում կա։ 21 թվականի ընթացքում հիմնականում գրանցված հանցագործությունները բացահայտված է, անբացահայտման ասած ցանցագործությունները, ինչպես նշալում պատերազմի հետևանքով, պատերազմի ժամանակաշրջանում գրանցված հանցատեսակները, որի բացահայտման ուղղությամբ աշխատանքներն ամենօրյա բնույթ են կրում։ Անցնող տարվա ընթացքում ոստիկանության բոլոր ստորաբաժանումները շարունակել են տարբեր հանցատեսակների, այդ թվում թմրամոլության, անձնական ունեցվածքի գողության, հափշտակության, խարտախության, կոռուպցիոն հանցագործությունների դեմ ուժեղացված պայքարը։ Ասկերանի շրջանային բաժնում ստացված բոլոր ահազանգերի հետքերով անմիջապես դեպքի վայր են մեկնել օպերատիվ խմբերը և օրենքով սահմանված կարգով ընթացքավորել դրանք։ Ամենաշատ արդյունքով, որ դրսևորել ասկերանի շրջանային բաժինը, թմրամոլության դեմ պայքարն է, որը հիմնականում ծառայողների կողմից բոլոր դեպքերը բացահայտվել են, հիմնականում բացահայտվել են նաև անձնական ունեցվածքի գողության մի շարք դեպքեր պատերազմից հետո, քանի որ մի շարք բնակավայրեր, մի շարք տներ թողնվել են առանց տանտերերի հսկողության, կատարվել են մի շարք գողություններ, դրանք նույնպես շրջանի ծառայողների կողմից բացահայտվել են։ Բացահայտել, կանխել և չեզոքացնել վտանգը, ոստիկանության ասկերանի շրջանային բաժինն ամբողջ տարվա ընթացքում աշխատել է այս տրամաբանությամբ։ Հանցագործությունների բացահայտման ու կանխարգելմանը զուգահեռ ոստիկանները պատշաճ իրականացրել են հասարակական կարգի ապահովումը։ Առաջնագիծ դարձած ասկերանում ոստիկանության ծառայողների հիմնական առաքելությունն անվտանգության ապահովումն է։ Քանի որ ասկերանի շրջանի մի շարք գյուղեր սահմանամերձ են դարձել պատերազմից հետո, բացի այդ, որ ասկերանի շրջանի ծառայողները զբաղված են հանցագործությունների բացահայտմամբ, միևնույն ժամանակ կայուն պահպանում են հասարակական կարգը ու ժողովրդի անվտանգությունը։
Ոստիկանության Մարտակերտի շրջանային բաժնում տարին դիմավորում են լավ նորություններով։ Շենքը վնասվել էր պատերազմի օրերին, այժմ վերակառուցվում է ներքին գործերի նախարար Կարեն Սարգսյանի համակարգի բարեփոխումների միտված ծրագրով։ Անցնող տարվա մի մասն այստեղ աշխատել են հարմարեցված պայմաններում։ Դժվարություններ կար, բայց շրջբաժնի ազնագազմը իրեն հնարավորության կարողությունների շրջանում ձեռնարկել են հնարավոր միջոցառումները նշված հանցատեսակների կանխարգելման և նախականխման ուղղված։ Սահմանամերձ Մարտակերտում, ինչպես Հանրապետության մյուս բոլոր բնակավայրերում, ոստիկանները վերահսկել ու կառավարել են օպերատիվ իրավիճակը։ Ոստիկանության երկարամյա ծառայող Մարտակերտի շրջանային բաժնի պետ Ռոմա Հարությունյանը մտահոգ է շրջանի խնդիրներով, ակնկալում է, որ 2022 թվականը ոչ միայն ներքին գործերի նախարարության համակարգի, այլև ամբողջ Արցախում առաջընթացի խաղաղության տարի կլինի։ Մենք արդեն իսկ ունենք նախագիծ 2022 թվականի առաջի կեսամյակում իրականացվելիք միջոցառումների մասով, որը որ կներկայացվի Արցախի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության պետի հաստատմանը, որով առաջնորդվելով կարծում եմ 2022 թվականին կունենանք հնարություն այլ ցուցանիշների առումով այլ պատկեր, այսինքն հանցագործների կանխարգելման ուղղությամբ առավել հարմար ցուցանիշներ։ 2022 թվականին անելիքները քիչ չեն։ Նախորդ տարվա բաց թողումներն ու թերություններն իմի է բերվել։ Համակարգն արդեն իսկ նախանշել է 2022 թվականի անելիքների փաթեթը։ Ուժեղացված ծառայությունը կշարունակվի։ Առաջնահերթություն ըստեյության տրվել է անվտանգության ապահովմանն ու արտաքին սպառնալիքների դեմ պայքարին։ Ընթացիկ տարում ազգային ժողովը ընդունել է ոստիկանության կողմից ներկայացված 5 օրենքների նախագծեր և փոփոխությունները իրականացրել մի շարք օրենքներով, որոնց թվում է ոստիկանության զորքերի մասին օրենքի ընդունումը, որը խթան կհանդիսանա երկրի պաշտպանության, իրավակարգի ամրապնդման, հասարակական կարգի պահպանման և հանցավորության դեմ պայքարում ոստիկանության խնդիրների պատշաճ կատարմանը։ Այսպես անցնող և գալիք տարվա ճամփաբաժանում Արցախի ոստիկանը լավ գիտի իր անելիքը։ Բոլոր ստորաբաժանումներն ու ծառայությունները 2022 թվականին ևս Հանրապետության տարածքում հանցավորության դեմ պայքարի արդյունավետ կազմակերպման և կայուն հասարակական կարգ ու կանոն պահպանելու ուղղությամբ կշարունակեն իրականացնել շուրջօրյա կազմակերպված աշխատանք։ Շարունակում ենք Արցախ լրատվականի հիմնական թողարկումը կորոնատվյալների մասին։ Արցախում կորոնավիրուսից մահվան մեկ նոր դեպք է գրանցվել, 3 կատարված 332 թեստավորումից այսօր հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 28 նոր դեպք։ Առողջապահության նախարարության հաղորդմամբ կորոնավիրուսային հիվանդության պայմանի ստացիոնար բուժում է ստանում 68 վարակագիր։ Բժիշկները 13 հիվանդի վիճակը գնահատում են ծայրահեղ ծանր, 32-ինը ծանր, թեթև ձևերը բուժում են ստանում ամբուլատոր պայմաններում։ Հայաստանում կատարված 7216 թեստավորումից այսօր արձանագրվել է կորոնավիրուսի 89 դեպք, առողջացել է 196, մահացել 7 քաղաքացի։ Մեղադրանք է առաջադրվել Արցախում հայկական դիրքերի վրա ԱԹՍ-ը կիրառելու մեջ կասկածվող իսրայելական ընկերությանն ու դրա աշխատակիցներին, իսրայելական մամուլն է գրում։ Քրեական գործի մանրամասները հայտնի չեն, սակայն փորձագիտական դաշտում կարծում են, դատական գործընթացները կապված են 2017 թվականի դեպքերի հետ, երբ իսրայելական Aeronautics ընկերությունը մեղադրվում էր սեփական արտադրանքը հայկական դիրքերի դեմ հարվածների միջոցով փորձարկելու մեջ։ Ռադիոլուրի մեր գործընկերների անդրադարձը։ Իսրայելական դատարանը մեղադրանք է առաջադրել անօթաչու թռչող սարքեր արտադրողային ընկերությանը, որը կասկածվում էր հայկական դիրքերի դեմ անօթաչու թռչող սարքեր կիրառելու մեջ։ Ընկերության և դրա 3 բարձրաստիճան աշխատակիցներ մեղադրվում են պաշտպանողական արտադրանքի արտահանումը կարգավորող օրենքը խախտելու համար։ Այս մասին տեղեկացնում է իսրայելական Հայերց պարբերականը։ Քրեական գործի մանրամասները թերթը չի հաղորդում, վկայակոչելով դատարանի համապատասխան արգելքը։ Ռազմական փորձագետ Ռուբեն Մեհրաբյանը հիշեցնում է, սա հենց այն ընկերությունն է, որը 2017 թվականին սկանդալի կենտրոնում էր հայտնվել, երբ մամուլը պարզել էր, որ ընկերության աշխատակիցներն Ադրբեջան այցի ընթացքում հարվածային անօթաչու սարքերի կարողությունները ադրբեջանական կողմին ցուցադրել էին հայկական դիրքերի դեմ իրականացված հարվածի միջոցով։ Փորձագետը կարծում է, որ դատական գործընթացի հիմքում հենց այս միջադեպն է։ Այդ ընկերության մասնագետները փորձարկել են իրենց մատակարարվելիք, հա, զինատեսակները գործող հայկական զորքերի ուղղությամբ
ինչը իսրայելական օրենքները վարկել ոչ։ Եվ դատական գործը վերաբերվում է դրան, դրա իրավունքը նրանք չունեին, այսինքն նույնիսկ եթե կոնֆլիկտի մասնակցող երկրին նրանք զենք են մատակարարում, ապա դա չի նշանակում և չպետք է նշանակի, որ նրանք նաև ինչ-որ մասնակցություն պետք է ունենան այդ կոնֆլիկտ։ Դեռ 2017-ին Իսրայելի պաշտպանության նախարարությունը հետաքննություն էր սկսել բողոքի հիման վրա, ըստ որի Aeronautics-ի ներկայացուցիչներն Ադրբեջանում փորձարկել էին կամիկաձե դրոնները, հարձակում գործելով հայկական բանակի դիրքերի նկատմամբ։ Ընկերությունը հերքել էր տեղեկությունը, թե իր աշխատակիցները երբևէ նման փորձարկում են արել։ Ընկերությունից հայտնել էին, թե իրենք երբեք մեջբերում անօթաչու թռչող սարքերի փորձարկումներ չեն իրականացնում կենթանի թիրախների վրա։ Ռազմական փորձագետ Ռուբեն Մեհրաբյան. Արդարադատությունը պետք է հաղթանակի բոլոր դեպքերում։ Եվ եթե այո, օրենքը արգելում է դա, ապա պետք է օրենքի խախտողը պատժվի։ Երկրորդը, ամենակարևորը, պետք է այդ դատավճիռը դառնա առիթ, որպեսզի իսրայելական հասարակությունում և քաղաքական դասի շրջանում, ընդհանրապես իսրայելի զինամատակարարումներն Ադրբեջանի դառնան քննարկման առարկա, այո, պետք է հարցի բարոյական կողմը միշտ նշվի։ Դեկտեմբերի 29-ին նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրով Իսրայելում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան է նշանակվել արտաքին գործերի նախարարության մերձավոր արևելքի, այնուհետև Ամերիկայի վարչության պետ, Բրազիլիայում Հայաստանի արդեն նախկին դեսպան Արման Հակոբյանը։ Մեհրաբյանն ասում է, սա շատ կարևոր քայլ է և հենց այս պահին Հայաստանի արտաքին դիվանագիտության համար կարևոր թիրախ պետք է լինի Ադրբեջանի իսրայելական զենքերի մատակարարման սահմանափակումը։ Զենքերը, որը մատակարարվել է, դա միայն բիզնես չէ, խոսքը բանջարեղենի առևտրի մասին չի, քաղաքական բարոյական քաղաքական այսպես ծանրացուցիչ հանգամանքներ կան և դա պետք է դառնա իսրայելական հասարակության մեջ քննարկման առարկա։ Մեհրաբյանը հիշեցնում է, 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում Ադրբեջանի կողմից հայկական կողմի դեմ կիրառված զենքերի աշխարհագրությունը բավականին լայն էր, մասնավորապես ռուսական, բելառուսական, թուրքական ու չեխական արտադրության զենքերի կողքին իսրայելական ԱԹՍ-ներն ու հրթիռներն էին, որոնցով հատկապես մեծ վնաս էր հասցվում խաղաղ բնակչությանն ու քաղաքներին։ Աննա Հարությունյան, Ռադիո Լուր։ Շարունակում ենք Արցախ լրատվականի թողարկումը։ Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորումը կնպաստի տարածաշրջանում ընդհանուր իրավիճակի առողջացմանը և վստահության ու բարիդրացիության մթնոլորտի ձևավորմանը։ Այս մասին ամենշաբաթյա ճեպարզրույցի ժամանակ ասել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Նրա խոսքով Ռուսաստանը բազմիցս պատրաստակամություն է հայտնել միջնորդական ջանքեր գործադրել հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ուղղությամբ։ Հատուկ ներկայացուցիչների նշանակումը տրամաբանական և ամիտ քայլ է հարաբերությունների կարգավորման փոխադարձ ձգտման զարգացման համար, ավելել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Մարիա Զախարովան անդրադարձել է նաև օրերս Մոսկվայում հայ և ադրբեջանցի հասարակական ու մշակութային գործիչների հանդիպմանը։ Զախարովայի խոսքով հանդիպումը հասել է իր նպատակին, այն է երկու հարևան երկրների գիտական ստեղծագործ էլիտարների ներկայացուցիչների միջև բարիդրացիական շփման վերականգնումը Բաքվի և Երևանի միջև հարաբերությունների հետևողականորեն կարգավորման համար բարենպաստ ֆոնի ձևավորումը։ Զախարովայի ռուսական կողմը հույս ունի, որ նման հանդիպումների անցկացումը կրկին կանոնավոր բնույթ կգրի և որ դրանք կանցկացվեն և Ադրբեջանում, և Հայաստանում։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը և ԱՄՆ նախագահ Ջո Բայդենն այսօր գիշերը Մոսկվայի ժամանակով ժամը 23:30-ին հեռախոսազրույց կունենան, հաղորդում է ՏԱՍ գործակալությունը։ Ըստ Սպիտակ տան տարածած հաղորդագրության, կողմերը կքննարկեն մի շարք հարցեր, այդ թվում Ռուսաստանի հետ հետագա դիվանագիտական փոխգործակցությունը։ Հեռախոսազրույցը տեղի կունենա լրատվամիջոցների համար փակ ռեժիմով։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Ֆրանսիայի, Գերմանիայի և Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարարներ Ժան-Իվ Լեդրիանի, Անելենա Բերբոկի և Էլիզաբեթ Ռասի հետ քննարկել է Ուկրաինայի իրադրության վերաբերյալ մոտեցումների համակարգումն ու համատեղ պատասխանը Ռուսաստանի կողմից հնարավոր գործողությունների դեպքում, հայտնել է ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Նեդ Փրայսը։ Կողմերը հաստատել են դաշնակիցների և գործընկերների միջև կոնսենսուսի առկայությունը հնարավոր ագրեսիայի դեպքում Ռուսաստանի համար լուրջ հետ վանքներ ապահովելու հարցում։ Արտգործնախարարը անդրադարձել է նաև Իրանի միջուկային ծրագրին և ընդհանուր մտահոգություն հայտնել միջուկային ծրագրի զարգացման տեմպերի վերաբերյալ, նշելով, որ Թեհրանն ավելի ու ավելի քիչ ժամանակ ունի գործողությունների համատեղ համապարփակ ծրագրին վերադառնալու համար։ Փրայսի խոսքով կողմերը անդրադարձել են նաև Չինաստանի և Լիտվայի միջև լարվածությանը և Լիբիայում ընտրությունների կազմակերպմանը։
Տարվա գլխավոր միջազգային մարզական լրահոսը առանձնացրել է Արցախ լրատվականի մարզական մեկնաբան Ասպրամ Ավանեսյանը, լսենք նրան։ Վարշավայում անցկացվող շախմատի կայծակնային խաղի աշխարհի առաջնության առաջին մրցումային օրից հետո միանձնյա առաջատարը Հայաստանի հավաքականի նախկին առաջատար այժմ ԱՄՆ-ն ներկայացնող Լևոն Արոնյանն է։ Առաջին օրն անցկացված 12 պարտիայում Հայ գրոսմաստերը վաստակել է 10 միավոր, նրանից կես միավորը հետ եգիպտացի Բասեմ Ամինը։ Հայաստանի ներկայացուցիչներից լավագույն արդյունքն ունի 8.5-տասնորդական միավոր վաստակած Հայկ Մարտիրոսյանը։ Այսօր կանցկացվեն վերջին 9 պարտիաները։ 2021 թվականի մրցաշրջանը հագեցած էր մարզական իրադարձություններով, անցկացվեցին կորոնավիրուսի համավարակի պատճառով մեկ տարով հետաձգված բոլոր խոշոր միջազգային մրցաշարերը։ Արցախ լրատվականը առանձնացրել է համաշխարհային սպորտի տարվա կարևոր իրադարձությունները։ 2021 թվականի հունիսի 11-ից հուլիսի 11-ը աշխարհի 12 քաղաքներում անցկացվեցին ֆուտբոլային Եվրո 2020-ը, որին պատմության մեջ առաջին անգամ մասնակցեց 24 հավաքական։ Իտալիան 53 տարի անց դարձյալ նվաճեց Եվրոպայի չեմպիոն Տիտղոսա։ Հուլիսի 24-ից օգոստոսի 8-ը Ճապոնիայի մայրաքաղաք Տոկիոյում անցկացվեց 32-րդ ամառային օլիմպիական խաղերը։ Մեդալային հաշվարկում առաջին տեղը գրավեց ԱՄՆ-ի պատվիրակությունը, որը նվաճեց 39 ոսկե, 41 արծաթե և 33 բրոնզե մեդալ։ 17 մասնակցով Տոկիո մեկնած Հայաստանի օլիմպիական հավաքականը ելույթն ավարտեց 4 մեդալով՝ 2 արծաթե, 2 բրոնզե և 69-րդ տեղը մեդալային հաշվարկում։ 2021 թվականի ամռանը տեղի ունեցան համաշխարհային ֆուտբոլի ամենաաղմուկահարույց երկու տրանսֆերները։ Արգենտինայի հավաքականի հարձակվող Լիոնել Մեսին տեղափոխվեց Փարիզի ՊՍԺ, իսկ Պորտուգալիայի հավաքականի հարձակվող Կրիստիանո Ռոնալդոն Թուրինի Յուվենտուսից տեղափոխվեց Մանչեստեր Յունայթեդ։ Հուլիսի 1-ին հայտնի դարձավ, որ Արգենտինայի հավաքականի հարձակվող Լիո Մեսին չի շարունակի կարիերան կատալոնական ակումբում։ Թիմի ավակը ազատ գործակալի կարգավիճակ էր ստացել։ Ավելի ուշ Բարսելոնա ֆուտբոլային ակումբը հանդես եկավ հայտարարությամբ, ըստ որի իսպանական լիգայի կանոնադրությունում ամրագրված ֆինանսական և կառուցվածքային խոչընդոտների պատճառով հնարավոր չի նոր պայմանագիր ստորագրել։ 34-ամյա ֆուտբոլիստը 2005 թվականից էր հանդես գալիս կատալոնացիների գլխավոր թիմում, որի կազմում անցկացրել է 778 հանդիպում, դարձել 678 գոլի և 305 գոլային փոխանցման հեղինակ։ Հրաժեշտի ասուլիսի ժամանակ Մեսին արտասվեց, օրեր անց Փարիզի ՊՍԺ-ն հայտարարեց Մեսիի ձեռքբերման մասին։ Արգենտինացի ֆուտբոլիստը մեկնեց Փարիզ։ Պորտուգալիայի հավաքականի հարձակվող Կրիստիանո Ռոնալդոն 2021 թվականի ամռանը հեռացավ Թուրինի Յուվենտուսից։ Մանչեստեր Յունայթեդը օգոստոսի 27-ին պաշտոնական հրաչարք արեց Յուվենտուսին, որն էլ Ռոնալդուին վաճառեց 15 միլիոն եվրոյով։ Հաջորդ կարևոր իրադարձությունը Մեսսիի 7-րդ ոսկե գնդակն է։ Լիոնել Մեսին 7-րդ անգամ արժանացավ աշխարհի լավագույն ֆուտբոլիստի ոսկե գնդակ մրցանակին։ 2019 թվականին ևս ոսկե գնդակը ստացել էր Մեսին։ 2020 թվականի մրցանակաբաշխությունը չէր անցկացվել կորոնավիրուսի համավարակի պատճառով։ Ֆրանսիան ազգերի լիգայի գավաթակիր։ Ֆուտբոլի ազգերի լիգայի գավաթը նվաճեց աշխարհի չեմպիոն Ֆրանսիայի հավաքականը։ Միլանում տեղի ունեցած եզրափակչում Դիդիե Դեշամի գլխավորած թիմը մրցեց Իսպանիայի հավաքականի հետ և կամային հաղթանակ տարավ 2-1 հաշվով։ Աշխարհի առաջին ռակետ Նովակ Ջոկովիչի հաղթանակները մեծ սաղավարտի մրցաշարերում։ Սերբ թենիսիստ Նովակ Ջոկովիչը պրոֆեսիոնալ թենիսիստների ասոցիացիայի տարվա ամփոփիչ առաջնության առաջին տուրում նորվեգացի Կասպեր Ռուդին հաղթելու շնորհիվ 7-րդ անգամ տարին ավարտեց համաշխարհային դասակարգման առաջին տեղում, նա ստացել է տարվա առաջին ռակետի գավաթը։ 31-ամյա նորվեգացի Մագնուս Կարլսենը 5-րդ անգամ հրճակվեց շախմատի աշխարհի չեմպիոն։ Դուբայում անցկացված չեմպիոնական մրցաշարում Կարլսենը 7.5-3.5 հաշվով պարտության մատնեց Տիտղոսի հավակնորդ 31-ամյա ռուսաստանցի Յան Նեպոմնյանցին։ Կարլսենը տարավ 4 հաղթանակ, 7 պարտիա ավարտվեց ոչ ոքի։ Արցախ լրատվականը ամփոփեց 2021 թվականի համաշխարհային սպորտի կարևոր իրադարձությունները։ Եվ թողարկման այս հատվածում արտարժույթի մասին։ Հայաստանի կենտրոնական բանկը դրամի համար սահմանել է հետևյալ փոխարժեքները. դոլարի համար 480.14 դրամ, եվրոյի համար 542.61 դրամ, 1 ռուբլին արժե 6.42 դրամ։ Եվ թողարկման վերջում եղանակի մասին Արցախի հիդրոթերևութաբանության ծառայությունից հաղորդում են, որ հանրապետության տարածքում վաղը կդիտվի փոփոխական անպամածություն առանց տեղումների եղանակ։ Վարկյանում 2-ից 5 մետր արագությամբ արևհարավարևմտյան անգամի 7-ի ջերմաստիճանը, գիշերը 0-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 8-ից 12 աստիճան տաքություն։ Այսքանը այսօրվա հիմնական թողարկման համար, տաղավարում աշխատեց Մարգարիտ Աղուշունցը, ռեժիսորական վահանակի մոտ Կարինե Հայրապետյանն էր։